պաշտպանել Հայաստանի ժողովրդավարությունը Նիկոլ Փաշինյանից։ Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես ասում են, եկեք չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ 2018 թվականին, եթե մենք մի կողմ ենք թողնում կառավարական իշխանական կաբինետներում գծած սցենարները եւ նմանատիպ այլ բաներ, մարդիկ ինչու էին դուրս եկել փողոց, որովհետեւ իրենք պայքարում էին իրենց իրավունքները պաշտպանելու համար։ Մի այսպիսի մթնոլորտ էր ձևավորվել, որ դու ում էլ քվեարկեիր, միևնույն է հաղթում էր իշխանությունը։ Մարդկանց զրկել էին ինստիտուցիոնալ հնարավորություններից ազդելու իշխանության ձևավորման վրա։ Եվ կրկին ասենք, անկախ նրանից, թե ով ինչ ոնց էր պլանավորել 18 թվականին իշխանական կաբինետներում, տասնյակ հազարավոր մարդիկ դուրս էին եկել փողոց պայքարելու իրենց իրավունքների պաշտպանության համար, բայց ինչպես մարդկության պատմության ընթացքում բազմիցս եղել է, նա ով պայմանականորեն կարողանում է վերջ տալ ինչ-որ մի չարիքին, ստանալով իշխանական լծակներ, ինքը վերածվում է այդ չարիքի եւ այսօր Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները փորձ է արվում վերածել ոչ թե ժողովրդի կամարտահայտման կարևորագույն դրսևորման ինստիտուտի, այլ ընտրությունները փորձում են այնպիսի մեխանիզմով իրականացնել, որ այդ ընտրությունները վերածվեն կոնկրետ քաղաքական ուժի, կոնկրետ քաղաքական առաջնորդի վերարտադրության մեխանիզմի։ Խոսքը վերաբերվում է հետևյալի մասին, որ Նիկոլ Փաշինյանը իր արևմտյան գործընկերների հետ առաջին հերթին միասին փորձում են ամեն ինչ անել, որ հունիսի 7-ին անկախ նրանից թե քաղաքացիները ինչպես կքվեարկեն, իրենք կարողանան ստանալ այն պատկերը, որ իրենց անհրաժեշտ է։ Եվ այստեղ իրականում տեղի են ունենում գործընթացներ, որոնց մասին մենք նաև Ալֆայի տաղավարում ձեզ այդ մի քանի ամիս առաջ արդեն խոսում ենք, իշխանությունները կարծես թե փորձ են անում սերտել Մոլդովայի լավագույն դասերը, այսպես ձևակերպենք, փորձ է արվում ազդել հակառակորդների, քաղաքական ընդդիմախոսների քաղաքական ակտիվության վրա։ Օրինակ Մոլդովայում ինչ էին արել հարգելի հեռուստադիտողներ, հերթական անգամ ասենք, քաղաքական ուժերին, քաղաքական գործիչներին արգելել էին մասնակցել ընտրությունների, Բրյուսելը այս ամեն ինչի վրա աչքեր փակել եւ եւս մի կարևոր նրբերանգ կար։ Զրկել էին հնարավորություններից, մեծապես Մոլդովայում զրկել էին հնարավորություններից քաղաքական ուժերին կոմունիկացվել իրենց ընտրողների հետ։ Խոսքը վերաբերում է թե հեռուստագովազդի մասին, խոսքը վերաբերում է թե սոցցանցերում գովազդային արշավների եւ նմանատիպ այլ երևույթներին, ավելին ստեղծվել էին պայմաններ, երբ որ ընդդիմադիր քաղաքական ուժերի սոցիալական ցանցերը արգելափակվում էին։ Մեզանում այս պայդրությամբ թիվ 1 թիրախը, իսկապես մենք կարող ենք դա ասել, Սամվել Կարապետյանի կողմից ղեկավարվող մեր ձևով շարժումն է, ուժեղ Հայաստան կուսակցությունն է, քանիցս կուսակցության ներկայացուցիչները ահազանգել են, որ իրենց սոցիալական ցանցերի էջերը Facebook-ում, Instagram-ում, TikTok-ում հարցակումների են ենթարկվում, այդ սոցիալական ցանցերում էջերը արգելափակվում են, ավելին, եթե հիշում եք, մի քանի շաբաթ առաջ նաև նման խնդիրներ առաջացել Նարեկ Կարապետյանի Facebook-յան էջի հետ, տեսեք, սրանք երևույթներ են, այսինքն այս կամ այն քաղաքական ուժի, այս կամ այն քաղաքական գործչի կամ անձի էջը արգելափակելը դա այդքան էլ էժան եւ դյուրին գործ չէ։ Եվ այստեղ ակնհայտ է, որ իշխանությունները վայելում են ինչ որ մի կենտրոնի աջակցությունը, որի շնորհիվ կարողանում են այդ ամեն ինչը իրականացնել, ավելին հարգելի հեռուստադիտողներ, եթե ակտիվ հետևում եք, եթե ակտիվ օգտվում եք սոցիալական ցանցերից, դուք էլ կարող եք տեսնել, որ չափազանց շատացել են նույն բովանդակությամբ մեկնաբանությունները եւ երբ որ դու մտնում ես այս կամ այն սոցիալական ցանցում Նիկոլ Փաշինյանի կողմնակցի էջը, դու տեսնում ես, որ դա իրականում զրոյական էջ է եւ այդ էջը գեներացնում է պարզապես մեկնաբանություններ։ Այս ամեն ինչը չի կարող անվճար լինել, այս ամեն ինչը շատ մեծ ռեսուրսներ է պահանջում, ինչ ռեսուրսների մասին է խոսքը։ Հիշում եք, եղավ հայտարարություն այն մասին, որ Եվրոպական միությունը Հայաստանին տրամադրելու է 12 միլիոն եվրո աջակցություն, որպեսզի ընտրական փուլում Հայաստանի Հանրապետության իշխանությունները կարողանան պայքարել հիբրիդային սպառնալիքների դեմ։ Ինչ եք կարծում, իսկ միգուցե 12 միլիոն եվրո նաև այս տեսակ գործողությունների վրա է գնացել, այսինքն ազդել ընդդիմախոսների, իշխանությունների ընդդիմախոսների սոցիալական ցանցերում ակտիվության վրա։ Եվրոպական միությունը երկար տասնամյակներ արդարացիորեն իրեն դիրքավորում էր որպես ժողովրդավարության թիվ 1 պաշտպանը, ոչ միայն մեր մայրցամաքում, բայց հիմա իրականությունն այնպիսին է Հայաստանում, որ Եվրոպական միությունը վերածվել է ժողովրդավարության պաշտպանից Նիկոլ Փաշինյանի ռեժիմի պաշտպանի, այդ իսկ պատճառով իրենց հիմնական համագործակցությունը Նիկոլ Փաշինյանի հետ է գնում։ Փաշինյանն էլ ինչ անում, տեսեք, վերջին տարիներին իր կորցրած
հանրային լեգիտիմությունը նա փորձում է փոխարինել արտաքին լեգիտիմությամբ։ Եվրամիությունից գործընկերներին բերում է, փորձում է ներգրավել հայաստանյան գործընթացների մեջ, մարդկանց վրա հələ մի բան էլ երկրի ներսում այստեղ մատ է թափ տալիս, ասում է, եթե մեզ չընտրեք, պատերազմ է լինելու։ Այսինքն տեսեք, ներքին լեգիտիմության պակասը փորձում են կոմպենսացնել մարդկանց սպառնալով պատերազմական գործողություններով, ասելով, եթե մենք չլինենք, պատերազմ է լինելու, եւ երկրորդ այսպես դրսից մարդ են բերում, իդեմս Եվրոպական միությանը, որպեսզի Եվրամիությունը աջակցի Նիկոլ Փաշինյանին իր իշխանությունը վերարտադրելու գործում։ Ինչպես կարող է այս ամեն ինչին արձագանքել Հայաստանի քաղաքական ընդդիմությունը։ Փաստաբան Ռոբերտ Ամստերդամը իրականում տարբերակներից մեկը արդեն իսկ առաջարկել է, ինչպես հայտնի է հանգստյան օրերի ընթացքում Ամստերդամը նամակ է գրել Եվրամիությանը եւ եթե այսպես կոնցեպտուալ ներկայացնենք թե ինչ է նա ասում է հետեւալով Եվրամիությունը ինքը բավականին ակտիվ ներգրավված է հայաստանյան գործընթացների մեջ ժողովրդավարության պաշտպանության գործում ինքը ակտիվ դեր ունի եւ իրականում Եվրամիությանը սրա համար պետք է շնորհակալություն դնել, բայց խնդիրը կայանում է նրանում, որ նախընտրական փուլում իրենք չպետք է վերածվեն կողմնակալ սուբյեկտի, իրենք պետք է այն տեսակ գործողություններ իրականացնեն, որ Հայաստանում իսկապես հնարավոր լինի պաշտպանել ժողովրդավարությունը, այլ ոչ թե իրենք դառնան քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը կից ինչ-որ մի կառույցի։ Այս տրամաբանությամբ նաև կարող է առաջարկնել ներկայացնել Հայաստանի լինի խորհրդարանական ընդդիմությունը, լինի ընդդիմության այլ շերտերի ներկայացուցիչները, խոսքը վերաբերում է Եվրամիության մեր գործընկերներին առաջարկությունների մասին է խոսքը գնում։ Տեսեք, օրինակ, ով է ասում, որ չի կարելի միասնական ջանքերով ստեղծել, եկեք այսպես ձևակերպենք, օրինակ փաստահավաք խումբ կամ դրա նման ինչ-որ մի բան, որպեսզի միասին Եվրամիության մեր հարգարժան գործընկերների հետ մեկտեղ մոնիտորինգի ենթարկվի Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող գործընթացները, լինի դա տեղական ինքնակառավարման մարմինների ներքո գտնվող վերահսկվող տարածքներում այս կամ այն տիպի ակտիվությունը վերջացած նրանով, թե ինչպես են իրենց պահում դատարանները այս նախընտրական փուլում։ Եվս մի կարևոր նրբերանգ, տեսեք, Եվրոպական միությունը Հայաստան ուղարկում է արագ արձագանքման խումբ, ուղարկում են, օքեյ, հիմա այդ խումբը ամեն դեպքում լինելու է Հայաստանում, իսկ միգուցե այդ խումբը սկսի աշխատել նաև ընդդիմության հետ, իսկ միգուցե այդ խումբը սկսի աշխատել նաև եկեղեցական մարմինների հետ, չէ՞ որ Նիկոլ Փաշինյանը մեղադրում է, որ եկեղեցին հիբրիդային հարձակումների կենտրոն է, հա, այսպես եկեք ձևակերպենք, չենք ցիտում Նիկոլ Փաշինյանին, որպեսզի հետագայում այսպես կոչված փաստերի ստուգման հարթակները չկպնեն մեր բառերից, մենք կոնցեպտն ենք ներկայացնում, թե ինչ ասում Նիկոլ Փաշինյանը, իսկ միգուցե այդ արագ արձագանքման խումբը աշխատի ընդդիմության ներկայացուցիչների հետ, եկեղեցականների հետ, որպեսզի փոխըմբռնման մթնոլորտ ձևավորվի եւ իսկապես արվեն անհրաժեշտ բոլոր ջանքերը, որպեսզի Հայաստանը խուսափի հիբրիդային հարձակումներից նախընտրական փուլում, թեպետ եկեք նաև անկեղծ լինենք, երբ որ խոսում ենք հիբրիդային հարձակումների մասին, օրինակ երբ որ Ալիևը պահանջում է փոխել Հայաստանի սահմանադրությունը եւ Նիկոլ Փաշինյանը փոխում է սահմանադրությունը, սա հիբրիդային հարձակում է, թե հիբրիդային հարձակում չէ։ Այս հարցին էլ լավ կլինի, որ Եվրամիության մեր հարգելի գործընկերները պատասխանեն, բայց եթե նույնիսկ այս ամենը իր արդյունքը չտա, կրկին վերադառնում ենք 2018 թվական, վերադառնում ենք նրան, թե ինչից մենք սկսեցինք։ 18 թվականին մարդիկ դուրս են եկել փողոց, հույս ունենալով, որ իրենց սոցիալ-տնտեսական խնդիրները կլուծվեն։ Մարդիկ դուրս էին եկել փողոց, որովհետև իրենք զրկվել էին իշխանություն ձևավորելու հնարավորությունից եւ դրանով իսկ իրենց բողոքն էին արտահայտում։ Միջև ընտրությունները ընդդիմությունը պետք է այնպիսի մթնոլորտ ձևավորի, որ իշխանությունները շատ լավ հասկանան, որ եթե իրենք փորձեն Եվրամիության, Բաքվի, Անկարայի կամ այլ սուբյեկտի աջակցությամբ Հայաստանում թույլ չտալ ժողովրդավարական գործընթացները կյանքի կոչվեն, այսինքն ինստիտուցիոնալ ճանապարհով Հայաստանում քաղաքական փոփոխություններ տեղի ունենան, իշխանությունները պետք է հստակ իմանան, որ դրանից հետո իրենք ստանալու են իրական հեղափոխություն։ Այդ իրական հեղափոխությունից հետո մենք կարող ենք ասել, որ Հայաստանի ժողովրդավարությունը փրկվեց։ Մտածեք այդ մասին։